Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը իր Facebook-յան էջում գրառում է կատարել Ա Սիրելի հայրենակիցներ, վերջին շրջանում կրկին ակտիվացել են ապատեգեկատվական հոսքերը։ Արցախի շուրջ ընդ որում ցավոք գլխավորապես հայկական շրջանակներից ում քэлքին ինչ փչում է կամ ում նեղանձնական շահերին ինչ թելադրում են, այն է այնը լասում է առանց մտածելու որ դրանով հանցավոր կերպով խախում է արցախի ճակատագրի ու ժողովրդի յարթերի հետ մասնավորապես մեկը գրում է թե իբր բանակն ու արտակին գործերի նախարարությունն են կազմալուծելու մյուսը իբր կարմիր շուկա շուշի ճանապարից են հրաժարվելու երրորդը իբր ադրբեջանական դրոշ են դնելու ստեփանակերտում եւ այլն եւ այլն Բոլորնэл ցնդաբանություններն եւ պարզապես ցածարվում է որ Արցախի իշխանությունները համաձայնվեն Արտակին ու Ներքին Թշնամիների բաղձանքներին։ Պաշտոնապես պահանջում են բոլորից ձերք քաշել Արցախի անունը եւ ժողովրդի հույզերը շահարկելուց։ Արցախի հանրապետության պետական բոլոր մարմիններն աշխատում են ու աշխատելու են, որքան էլ դժվար պայմաններ ու չկամեցող մարդիկ լինեն։ Սակայն գլխավոր ցավն այն է որ այդ չկամեցողների մեջ կան նաեւ Հայ ազգի ներկայացուցիչներ շատ կուզեի, որ բոլորի սեներգիան ու ջանքերն ուղված լինեին Արցախի վերականգնման ու զարգացման անվտանգության ապահովման, Կորեստյան ցավիս փոփման եւ Գերիների անհետկորացների հիմնախնդրի լույս ման ուղությամբ։ Եղած արժեքներն էլ ավելի թูลացնելու փոխարեն՝ ողջամտություն ու սրտացավություն բոլորիս։ Հայր մերը սովորել է, որ վերադառնում է թե արդեն մտածում է կառավարությունը ճամբրուկ է, որ Facebook-յան օգտատեր Տարոնջ Խախոյանը Անդրադարձ կատարելով Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի այն հայտարարությանը, թե վերադառնում է քաղաքականություն գրելը, հայերմերը սովորել է, որ վերադառնում է, թե արդեն կարծում է, իշխանությունը ճամպրուկ է, որ վերցնես ու փոխանցես։ Անդրադառնալով այն հայտարարությանը, թե Հայաստանի Հանրապետությունը պիտի մտածի Ռուսաստանի Դաշնության հետ փոխգործակցությունն էլ առավել խորացնելու մասին, Տարոնջ Խախոյանը գրել է։ Ասում է Հայաստանը պետք է մտածի Ռուսաստանի հետ փող գործակցությունն է լավելի խորացնելու մասին։ Հիրավի ճիշտ է ասում, լավ է ասում, բայց այլ հարցը որ վերջինիս падկերացումներով Ռուսաստանի հետ փող գործակցությունը խորացնելը ենթադրում է, ենթա է Պարտքի դիմաց նոր գույք ու յենթակառուցվածքներ նվիրաբերելը։ Նիկոլ Փաշինյանը փոշմանել են արտահերտ ընտրություններ Չենլինի Փետրվարի 7-ի ազգային ժողովի Իմքայլի խմբակցությունը հանդիպում է ունեցել Վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Հանդիպման արդյունքում արձանագրվել է, որ արտահերթ խորհրդարանական ընտրություններ անցկացնելու մասին վարչապետի առաջարկը դրական արձագանք չի ստացել խորհրդարանական ընդդիմության կողմից։ Հասարակության լայն շերտերի շրջանում չկա արտահերթ ընտրությունների պահանջ։ Իմքայլի խմբակցությունը շարունակում է աջակցել վարչապետին եւ կառավարությունը նոեմբերի 18-ին ներկայացված ճանապարհային քարտեզի իրականացման գործում որի համար շատ մտահոգի չէ այն իրադարձությունը որ օպերային մեջ այդ հավաքը որտեղ ունեցավ ֆանտոմը տարածեց սա բեքի վշերալի կայսուրքի ներումս պետք է հազարավոր մարդիկ տեսնան այն հայտարարակագույն հավաքը որտեղի ունեցավ օպերային ունեց, ունեց, մեջ ունեց, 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 Իտե վիալ կառքախոսներ այնտեղ ուժեղ Հայաստանը Ռուսաստանի հետ։ Ես սա կուզեի Աբելի մանրամասնել, ինչ վտանգներով հղի է նման ըստ հարհարակ վքանալիա, որը սա ፓստորեն մարտահրավيري բացահայտ netwatch այսօրվա հայաստանի Հանրապետության յուրական ճուր անհատին մեր երկրին Հայաստանի ներկայիս իշխանություներին եւ այստեղ ես իհարկե ինձ զարմանքս եմ հայտնում որ ներկայիս իշխանությունը ամենևին չի քորվում եւ նույնիսկ տրամադրել է նույնիսկ թույլ է տվել որ պետական հովանուտակ գտնվող աստորին այս դահլիճը Ինչոր ստահակների կողմից վերցրի եւ այնտեղ վախանալիա տեղի ունენა։ Ուրեմն, ի խնդրում եմ տարածեք սփրեգ եւ շերարեք այս ուղիղ եթերը։ Սա իսկապես, գիտեք, ապշեցուցիչ է իրականության մեջ, որովհետեւ մենք արդեն իսկ բարտված պետություն ապատերյազմի դառ արցունքներ ունեցող, արդեն իսկ շատ բաներ զիջել ենք։ Աർտեն իսկ շատ բաներ թվել են ռուս, ռուսների ձեռքը եւ արտեն իսկ կարելի ասել վոտով, գլխով կապված ենք ռուսներից եւ ռուսների ռուսական, այսպես ասած, պետության կամահաջույքներից, թե ինչ ինչ իրաց գլխի մեջ վաղը հանկարծ մի մի կառաչանակը ծակի ինչ կարող են մեր գլխին բերել։ Սա, գիտեք, ողբերգություն է կարելի ասել ազգային, մասշտաբի ֆատմական Տեսանկյունից եթե նայենք, սա ես կարող եմ վերադարձը տեսնել այն խորթային արկղերի, որտեղ այդ պատangk-ը նույն բանն է ստեղծվում, նույն նախադրյալներն է ստեղծվում, հա, որ Ռուսաստանը մի գեղեցիկ օր ասի, որ վերջ, մեր, մեջ գազնի մեջ էս եւ այլևս դու ոչ մի իրավունքներ չունես, որպես անկախ ազգ, որպես անկախ պետություն դա տարիցնում ես քո բոլոր իրավունքներ, այսինքն ոչինչ չեն ունենա, ինչ որ սովետական միության ժամանակ եղել է, այսինքն մարդիկ հիշում են։ Բայց այստեղ շատ կարևոր բաց կա։ Մարդիկ հիշում են ինչը։ Երբ որ խորթային միության կարքերը վերհիշում է իրենց այդ հիշողությունը, իրենք որ թարմացնում են, իրենք մենակ լավն են ուզում այնտեղից հանել։ Հիշում են ինչ որ սոցիալական բաներ, հա? այսպես ասած դոզիտիվ մոմենտներ, որ կային այն հասարակարքի մեջ։ Բայց հիմա այն ժամանակները չեն։ Այսինքն, hiçելով նախքին այդ գործային կարգերը, նույնիսկ այն մարդկանց համարեմ ասում, ովքեր որ դրան այ այ ժամանակներում չեն ապրել, ոչ Ստալինի ժամանակ են ապրել, ոչ ասենք հայրենական պատերազմն է, ասենքն ավելիoverlineկեցիկ։ Ժամանակա շրջանում են ծնվել, մեծ մեծացել ապրել, նույնիսկ նրանք պետք է շատ լավ քաջ դիտակցեն, որ անկախ չէին, եւ մեր երկիրը, մեր ազգը ապրում էր ռուսի դրված կակու կաք, կանոնի համաձայն, այսինքն մենք ինչ ենք։ Մի ժողովուրդ, որը մտնում է այս հսկայական քաղաքացիական մեջ, ռուսի լծիտակ Եկեք դիշտը խոսենք ինչպես ենք ապրել ապրել ենք ոչ թե որպես անկախ ինքնիշխան նույնիսկ մեր լեզուն չեն կարողացել ազատ այսպես ասած դպրոցները ա, հայկական շատ քիչ են եղել եւ դիտվել է շատ է բացասական է նույնիսկ դիտվել հայկական դպրոց ով որ սանում է ապագա չունի որովհետև ամենտեղ պետական լեզուն ռուսերեն է ներ ամենտեղ ռուսերեն է ամեն ինչը ռուսերեն է հերանեկար չկար եկեք հիշենք հիշենք այդ տարիները ոչ պլյուսներ է մենակ հիշենք որ որոշ մարտիկ ծրի բնակարան ստացան կամ չգիտեմ թղթի վրա գրված է որ ուսումը ծրի է բայց նորից կաշարկեին վերցնում դասախոսները կամ գրված էր որ բժշկությունը ծրի է բայց բժիշկները կաշառք են վերցում սրան մասին չեն խոսում այդ պլյուսների մասին չեն խոսում կամ մարդը ավարտում էր բուх իրեն ուղարկում էին որով էտեղ աշխատանքի հա կոպեկներով 120 ռուբլիով այն ժամանակվա աշխատավարձ այդքան էր մեծ մասը չեմ ասում բոլորը բայց մեծ մասը այդտենց ստացավ միջին աշխատավարձը ասենք սովետական մարդու 120 ռուբլին էր գազով ամսեկը։ Էս էր։ Եվ այսօր մեզ փաստորեն վտանգ է սպառնում վերադարձը, բայց արդեն առանց այդ պլյուսների, նույնիսկ այդ պլյուսները, որ թվարկեցի ձեզ, խնդրում եմ տարածեք սփրեք եւ շեր արեք։ Մեսը սпасում են այլ վտանգները, այսինքն ոչ մի սոցիալական ապահովագրում չի լինի առաջ봐 պես, որտեղ խորթային միություն չի։ Արդեն ուղղակի Ռուսաստանի դաշնություն է, որի, չգիտեմ, ինչ կարգավիճակով կմտնի որպես առանձին հանրապետություն, հա՞, կից Ռուսաստանի, թե մարս կլինի, թե कारे որ չէ։ Ինչպես կանվանվի, բայց մենք ունենանք ճախջային վիճակ այսինքն իշխանությունը բարտադրվում է անպայման կրեմլինց իսկ մենք գիտենք որ կերեն իրենց համար հաչելի անձին այսինքն ռոբերտ քոչարյանի վերադարձը իշխանություն սա հեգեատ չէ այսած շատ դառ իրականություն է եւ աբշանկով եմ նայում այսօրվա իշխանությունների ռեակցիան ինչպես ընդրանք դիմակայելու այս ամենին որտեղ այդ մարտահրավերը նետված է նայեւ իրենց ոչ մենակ հայ ժողովրդին ոչ միայն այդ, այդ մարտահրավերը մեր երկրին է նետված որ մենք կորցնելու ենք ամեն բան ռուսը որոշելու է ոնց պիտի մենք ապրենք երկրի մեջ իր կա կոկանոն եթե վաղը նա որոշի որ մեղրին հանձնելու է ադրբեջանին կա հանձնի արդյոք չի էլ հարցնելու Եթե ինքը մի բան վաղը որոշեց անելու է, արդեն վերջացած է։ Եթե մենք Ռուսաստանի մեջ մտնանք, մենք իբրև ask, իբրև ժողովուրդ, կգդա ثارենք։ Անտհրաբես։ Կարող եք դրա մասին նույնիսկ մորանալ Արցախ, որից, որի մասին այդքան խոսում ենք այսօր, որ պետք է ուժեղանալ, պետք է, այսպես ասած, բարի ներդի ընդհացում էլի էս հարցերը։ Բարձրաձայնել եւ հետ բերել։ Արցախը դրամասին նույնիսկ կոսալան իմաստ կնի որտեւ արդեն ռուսն է որոշելու ամեն բան ռուսաստանի քայսրության մեջ ինչպես է այսօր կնե կա, կակակ կյանք ինչպես են զարգացումները դուք տեսնում եք չէ հալածանքները ես չեմ ուզում խորանալ դրա մեջ որտեւ սա ամենևին իմ թեման չէ ես չեմ ուզում ռուսաստանի խնդիրները արձարծել ես ընդամեն ակնարկում եմ Poris amene avtomat zevov tegapokhvelu ya Hayastan ait mtnolort aysikal mer anaroghch vichak haundutyan hasarakutyan petutyan ha artharadatutyan chgoyutyan ays ameni het miyasin megteg ter mi banel abendanaguy Եվ դրա դեմ չես կարող պայքարել։ Այսինքն, եթե արդեն ժողովուրդը նույնիսկ ոթի կանգնի, կդառնա որ մենք ոչ թե կանգնած ենք, կանգնելու ենք։ Հայկական ինչ որ մի կուսակցության, հա, հայերի մեջ այլնելու այդ խնդիրը, այսինքն ներքինը, э, մեր ազգին վերաբերող, մեր երկրին վերաբերող խնդիր կլինի նույնիսկ քաղաքական, հա այսօր այդ, այդ ախպակույտը կա բայց այդ, այդ ախպակույտի դեմ հայ ժողովուրդը կարող է պայքարել եւ պայքարում է իսկ ռուսաստանի դաշնության մեջ եթե հայաստանը արդեն ներգրաված որպես ինչ որ մի իր մասնիկը կարեւոր չէ ոնց է ամբանդելու ռուսական ռուբլին է լինելու արդեն դեդ հայաստանի անznակի է արդեն Ձեզանից կվերցնեն կտան ձes ռուսական անձնագիր միայն այնտեղ կտան այն նիմեջ կգրվի որ Հայաստանի Հանրապետություն ծննդավայրն է կնշվի ռուսպես Ա կարող ազգություն է նշեն հայեք բայց քաղաքացի կլինի արդեն ռուսաստանի ճաշնություն Դուք հասկանում եք ինչ չե վաղը լինելու եւ արդեն դուք չէ կարողանալու պայքար ամեն մի պայքար գդիտի ռոպես ոտնձկություն Ռուսաստանի իշխանությունների դեմ, այսինքն դուք Երևանում, չեք ուզենա քաղաքապետ լինի բաղը, ասենք Չորնի Գագոն, հա, որտեւ ռուսին կարողա ձեռք տայ, որ բաղը Չորնի Գագոն քաղաքապետ լինի։ Օրինակի համար կամ արチュնաբելյան նախարար լինի Դոդի Գագոն, ընդդադր ոչ չեք կարող անալու այդ հարցերը լուծեք, որովհետև կասեն դու դրանով ընդ վզումես Պուտինի դեմ, դու դրանով ընդ վզումես Կրեմլի դեմ։ Եվ այն ժամանակ ոչ թե հայկական ոստիկանն է գալու, եթե ներքահայական ինչ-որ բան է ընդ վզում է լինելուքամ։ Մարտիկ ոտիկ կկանգնեն, այլ ռուսական αλֆան կգա, հա։ Ռուսական ամոննա կգա, իշնի արդին իրայի իրավունքները ձերքը կկլնի։ Եվ կհանգստացնի այդ ժողովրդին մեկ բան կեմ դումեմ տարածեք սա թեք չեր եկայս բայց ոք եթե ես չեմ հասկանում այդ մարտիկ ովքեր որ այս օպերային մեջ իմեջի վրա դրվածա նստելեն հոսելեն գովել են երկերը այս երեկոն տխրա հրճակ որ դրանք անսկացելն այնտեղ եւ դրա մեջ են տեսնում հայաստանի զորությունը ուրեմն դրանք կամ երազանքների գիրքն են ընկած կամ խելագարներ են հա Իսկ իհարկե list կարող եմ vorakel իրենց դավադրությունը իրենց դավաճան դիննելու հանգամանք, որ այնտեղ այս հավակույտը դավաճանների, այսպես ասած շաքերտ էր։ Հայ ազգի դավաճանների շաքերտ էր, որտեղ Հայաստանի հանրապետությունը անկախություն է հրճակել։ Հայաստանի հանրապետությունը ոչ մի գործ չպիտի ունենա։ Կարող է ունենալ բարեկամներ, Եվ պիտի ունենա բਾਰੇ կամներ, բայց չպիտի լինի ոչ մեկի կծորտը։ <coughs> Նա պետք է լինի բոլորին բਾਰੇ կամ, եւ Արևմուտքին, եւ Ռուսաստանի Դաշնությանը, եւ Արևելքին, այսինքն ցանկացած երկրի մեջ, որտեղ մենք գաղութներ ունենք, ամենտեղ ունենք աշխարի բոլոր ռանգուններում մենք ունենք հայկական համայնքներ, մենք պետք է անենք այդ քաղաքականությունը։ Մենք բոլորին պիտի որոշ բարեկամ դիտենք։ Պարտընոր պետք է լինենք, հա։ Պարտընոր պետք է լինենք Ռուսաստանի հետ, այո, մենք ռազմավարական, այսպես ասած, նշանակություն ունեցող այդ դերակատարությունը պետք է ունենա Ռուսաստանը մեր կյանքում, եւ դա պետք է միասնական, այսպես ասած, համաձայնությամբ, հա ինչոր փաստաթղերով ամրագրված լինի, այսինքն որևէ մեկի իրավունքը չի wotnaharվել։ Բնականա, ռուսի, մեն, ռուսի մենք չենք կարող ռուսին wotnaharենք, ռուսնա ուրեմն մեզ կաբլուկի տակ դնելու ճզմի։ Ուժեղը թունինա ճզմելու, չէ՞ հակառակը չի լինի։ Ես չգիտեմ,serial ժողովրդ։ Ես այսօր ուղակի 압շած եմ այս ամենի վրա, ես սարմացած եմ Հայաստանի ժողովրդի վրա, ես չեմ ապրում այնտեղ։ Եվ Ես ճիշտն ասած մտածում ե այդպես որ մեր ժողովուրդը արդեն բաբական խելացի է անցել է այս հեղափոխության ճանապարհը եւ յետ յետադարձ ճանապարհը չի տեսնալու։ Սա գիտեք ինչ է, սա ապտակ է մեր ազգին, ապտակ է։ Ես կ, բացադրություն չունեմ եւ կպահանջեմ բացադրությունները Նիկոլ Փաշինյանից այս իշխանություններից։ Կպահանջեմ բացադրություն այս հավակություն։ Ինչպես չի արկելվել։ Դե թող մենք տրամադրեն օպերան, բաղը մենք գնանք, այնտեղ մենք այդ Գարեգին՝ «Բես Սադանայապաշ, սուր փոկու դեմ, հայ հoyո խամենային հայոստականքի դեմ» այդ միտինգը մենք օպերային մեջ անենք։ Թող մենք տան այդ դահլիճը։ Վստահեմ, որ դիմենք հետ չի պիտի տան մենք։ Վստահեմ դրա մեջ։ Բայց տալիս են այդ ստահակներին, որ նրանք գնան այնտեղ ռուսաստանի գովկա։ Ուրեմն ը գովան ուրեմն քամին որտեղից է փչում դժվար չէ գראհել որ այ քամին փչում է մոսկվայից հա եւ ես այսօր տեսնում եմ որ միակ իմ espèce tesla-ն ինչն է որ հայ ազգային կոնգրեսը պետք է vote-ի կանգնի պետք է խոսքը ասի հայաստանի հանրապետության հիմնադիր նախագահը որտե վերջի վերջը սա իր ցնունդն ու նeil զավակնի այս հանրապետությունը եւ ինքը պետք է տա այս ամենին գնահատական։ Ինչ է կատարվում։ Սա ինչ է կատարվում։ Մեր գլխին ինչ է գալիս։ Մենք մտնելու ենք նորից ռուսաստանի գազի մեջ, մենք հազին ենք դրանից սրծել, ինչի համը մենք պայքարեցինք, ինչի համը այդ Ղարաբախ կոմիտեն, դիշերցերեք ցույցեր արել, բան տարկվեց, հա։ Այս ամենի ինչի համը տեղի ունեցավ։ Առաջին պատրիոտիզմը, հայրենական որը հักտական դուրս եկանք։ Դա ինչ, ի՞նչ է։ Սա ի՞նչ է։ Սա պիտի հիմա մենք տանենք ռուսներին սկուտեգու վրա մատուցենք այս երկիրը։ Սա հայտարակություն է։ Եթե դե ես հիմա չեմ զարմանում թե ինչի վրա կամ ավելի ճիշտ ինչպես է մտածում Գարեգին Բեն եւս տահակ այս մանկապիճ միասերական սոդոմական մեղկերով թերապոխ եկཔ་ի իր հարազատ Եզրասը։ Ես չեմ զարմանում, որտեվ նա գիտի, որ Մոսկվայի մեջը բանալին գախնիկը իր հաջողությունների այնտեղ է։ Եվ նա հույսը դրել է, որ դրանք պետք է իրեն ապամներով աջակցանեն։ Պեպարզա, եթե որ վաղը Ռուսաստանի մեջ հայտնվի հանկարծ Հայաստանը մի գեղեցիկոր, ինչպես որ բանը եղավ, հա, ղրիմում Ուկրաինական ազնագրերով քաղաքացիները քնեցին հետո վերգացան Ռուսաստանում։ Այսինքն քնեցին Ուկրաինա վերգացան Ռուսաստանի մեջ եւ ազնագրերը ասացին՝ բերեք փոխենք ռուսական տանձես։ Մի գեղեցիկոր դուք կարող եք քնել Հայաստանի հանրապետության հպարտ քաղաքացիները Հայաստանում, բայց պետք է նա կարծեն լինի դա Ռուսաստանի մարս կամ չգիտեմ հանրապետություն առանձին։ Ես հասկանում եմ, որ vtang-ը Թուրքիա, կա, հիմա կարող են տարբեր բաներ խոսան, հա՞, կան ռուսամոլներ, կան մարդիկ որոնք տարապում են այդ ցավով։ Կարանացեն, որ Թուրքիա vtang-ը կա, այս կա, ունի հազար բանկա։ Դրամար՝ բարեկամություն կա, դրամար կա партնյորի հասկացողություն։ Բայց ստրկություն կ կր, կր, կրկնենք մեր պատմություն ավելի վատ տարবিճակի մեջ մենք կրկնեցինք մեր պատմությունը եւ տեսեք, падկերացեք, հա, կրկնեցինք մեր պատ, պատմությունը, դարձանք վասալը ռուսին։ Ինչ է մեզ սпасում ընդամենը մի քանի տարի հետո։ Մեկ հատ մտածեք այդ падկերացեք։ Հա, մենք ունենենք արդենիս քանի քաղաքացիներ Ռուսաստանի Դաշնությանը, Հայաստանի զգնացած, փախած այդ ռոբա սերժական։ Բանդիտական ռեժիմի ժամանակ որոնք գնացել են այնտեղ, ապաստան են գտել։ Թող են աշխատել, դրանց մեջ են կան ավազակներ, հա, Սամբել Կարապետյանի, այդ Լկտի Արապրամյաննի նա, Նորիկ Թևանյանն եւ այլ շատեր կան, հա, որ գնացել են դեպի անօրինական ճանապարհով, որտեղ քրեական երկիր է։ Երկիրը, որը հնարավորություն տալիս է ավազակներին հարստանալ։ Նրանք գնացին, հիմա տեսեք, Ոոնց են ռուլի տանել ու վաղն դրանք որ ça եղավ։ Այսինքն արդեն մի ծվար զանգված հայցյան շուրջ 3 միլիոն բնակչություն ունի Ռուսաստանը։ Հայ մարդիկ ապրում են այնտեղ անզնգերով ամեն ինչերով։ Հիմա դա էլ դառնա Ռուսաստանի մարտ վերջացած կգխամվի կգխամվի այս երկիրը, տակը բան չի մնա։ Պալիգոն կդառնա Ես դេះ ասում եմ, Հայաստանը դինելու է ռուսի փալիգոնա լինելու։, լինելու. Բա ճարտոզներ են կառուցելու, գործարաններ կառուցելու, ինչ որ թունավոր նյութեր են արտադրելու, եւ գասից թող շնչի հայը, ինչի ռուսը շնչի։ Ինչ որ բտանկը սпарնա, փորձարկումներ, չգիտեմ, ամեն տեսակի տեխնոլոգիաներ փորձարկելու հազար ու մի բան կա, այսինքն մենք պետք է հերունն նայինք, չէ, ի՞նչ է սпасել մեզ։ Դրանք ես բարի ձեզաներ, հա մեզ ուզում են տանեն մենք հզոր լինենք։ Դրանք իրեն շահ ունեն։ Իրեն շահ ունեն այնտեղ այդ բանի մեջ։ Արդեն Ռոբերտ Քոչարյանը սաղ վաճառեց Հայաստանը։ Ռոբերտ Քոչարյանի ժամանակից է սկսեց այդ խայտարակ горձընթածը, որտեղ շատ մարդկանց հիշողությունը լավ չի։ Դա չեն իմանում, բայց ես իրancs ուզում եմ դա այսօր հիշեցնել, որ հենց ինքը եկավ այդ author-ին նա սկսեց Հայաստանը վաճառել սած վաճառեց երկար գծերից սկսած կաթողիկոսի գահից վերջացրած ամեն ինչը վաճարկի անեց եւ ամեն ինչը տվեց ռուսների ձեռքը սերժեյ եկաբավելի ամրացեց այս բոլորը ես ռուսներին որպես բարեկամ եմ դիտում ես չեմ ես տշնամի չեմ ռուսներին ես ուզում եմ որ դուք ճիշտ հասկանաք Այստեղ քնթիր է լրիվ ուրիշ ու բանի մեջ գալիս։ Այստեղ քնթիրը գալիս է որ եթե մենք հանկարծ նման կայլ մեզ ցույց տանք, իմացեք որ կարող է խաչ քաշել Հայաստանի վրա։ Հայ ազգը այլևս կվերջանա։ Եվ տեսեք այսօր արտասանմանում ապրող հայությունը, հա։ Այսօր կապ ունի Սփյուռքը։ Հիմա պատկերացրեք մի այսպես բան, Ռուսաստանը սակսիաների տակ է, չէ՞, Հայաստանը այդ սակսիաներ չունի։ Ռուսաստանը հազար ու մի խնդիրներ ունի այսօր Արևմուտքի հետ, միջազգային հանգրվների հետ, մասնավորապես հա եվրոպական ներդրի հետ։ Հազար ու մի խնդիրներ իրենք ունեն։ Դիվանագիտական խնդիրներ կա, տնտեսական եւ այլն։ Իրանց հարաբերությունները հաշ չեն։ Եթե Հայաստանը մտնում է այդ կազմի մեջ, նա հարվածի տակ դնում այն հայությունը, որ ապրում է ուրեմն այդ երկրներում։ Որտեւ նահագամայից դառնում է հанցագից, հա, նա դառնում է օկուպant։ Արտասամանը միջազգային համընդունը ինչպես է համարում, որ Ուկրաինան այդ գրիմին պատկանող այդ մասը, Ուկրաինայի մասը, որը ռուսը վերցել է, այսպես ասած, իր գրպանն անտրել, օկուպացել։ Էդպես են համարում։ Իմամդ կարող եք չհավանեք այդ բանը, բայց փաստը մնում է փաստ, որ արևմուտքը այդպես է դա ճանաչում։ Եթե Հայաստանը վաղը մտավ այս բանի մեջ, այս խաղի մեջ, ուրեմն Հայաստանն է դարձնում մասնակից այս ամենի։ Եթե վաղը Հայաստանը մտավ, Ռուսաստանը ձեզ պիտի ամեն ինչ թելադրի։ Նա է որոշեց։ Ինչ համասարաններ պետք է ունենա Հայաստանը, օրնակյամը, որ հա, որտեղ պետք է ուսանեն հայ երիտասարդները, ինչպես պետք է նրանք ինչքան պետք է նրանք աշխադավարտը ստանան ապագայում, ինչ պետք է արտադրի Հայաստաննա, ինչ պետք է հայաստանի, այսինքն ապրողը արդեն իրամուկ ճունենալու ազատ գն아가 այսինքն ինչպես որ ռուսաստանը այսօր խնդիր ունի, վիզայի խնդիր ունի, ես հիմա չեմ մտցնում այս ժամանակներ에 var։ ես հիմարությունների այս կորոնավիրուսի եւ այնե սոպերաացիա հետ կապված չեմ խոսում այս մասը։ Սա առանձին թեմա է, եսրան բավականին երկար անդրադարձ եմ ունեցել եւ հիմա չեմ չեմ ուզում դա կրկնել։ եսպես ասած այս մասը, բայց հարցը լրիվ ուրիշ բանի մեջ է։ Հայաստանը արդեն դառնում է կախյալ ամեն ինչով։ Ռուսական քաղաքականությունը դառնում է հայկար Հայ... Հայ... հայաստանի քաղաքականություն, այսինքն՝ վերջ։ <coughs> Մոսկվան, Կրեմլը որոշելու է ոնց է կապրելն ու դուք։ Ոոնց են չնչելու, ոնց ենք արտաշնչելու, ում հետ եք բարեկամ լինելու, ում հետ ճնամի եք լինելու եւ այլն եւ այլն։ Սա, ես ասում եմ, ինձ հիշեցնում է ցեղասպանության այն թվականները, այսօրվա Հայաստանում կատարած։ է, Ինձ ինձ համար մեծ ցավ է ես մեծ ցավ ապրեցի երբ որ ծա տեսա եւ ընդամենը չեմ հասկանում ես ուղղակի ուզում եմ տալ իշխանություն կոճվացին հարց ուր է այս սর্বա իշխանությունը ուր է եթե նրանք չեն մտածում այս հարցի մասին ինչպես կարելի է թույլ տալ նման գործընթացի ուրեմն այստեղ есть երկու եզրակացություն եզ ես կարողանամ կամ իշխանությունը համաձայն է այս ծրագրին հա Կամ նա պատրաստ է զիջել ստահակներին իր աթորը, որpիսի դրանք իրականացնեն այս չարագործությունը, քյանքի կոչ են։ Հայաստանին Ռուսաստանը երբեք չփրկել։ Պատմությունը եկավ փաստելու, ժամանակը եկավ փաստելու, եւ պատմությամբ մենք կարող ենք ճտասա, <ūk> որ թեւ հորտային տարիներին մենք ունեցել ենք որոշ չափով բարեկեցիկ տ્યાંք, հա? Մենք ունեցել ենք այսպես ասած անհոգ ժամանակներ, մեր թուրքերը չեն հարցակվել, մենք պաշտպանված ենք եղել եւ այլն, որովհետեւ դեմ նույն ընտանիքներ էին ժամանակ։ Այսինքն Ադրբեջանը մեջ հանրապետություններ Հարեւան եւ նույնիսկ Գնալգալկար։ Բայց հիմա դա չի լինի դունից որ բաղ ռուսաստանի գազում դինի։ Իսկ թուրքը բնականաբար սովետական միության վրա չի կարող հարցակվել։ Բայց իще Լենինը, Ստալինը նվիրեցին մեր հողերը։ Հիմա այսօրվա դրությամբ տեսեք, այս իշխանությունը ռուսաստանի ու ի՞նչ նվիրելու, է դեռ նվիրելու։ Դուք մտածեք, էլ ի՞նչ ավաղ։ Իրենց ხելքը ի՞նչ է փչելու, վաղ ինչ, ի՞նչ, ի՞նչ նվիրեն։ Եթե դուսս սկaras մնակ մնաս, իրավունք չունես խոսել։ Որտեւ դու, որ դու հանձնում ես կամավոր։ Դու ցույց ես անում օպերայի մեջ, ասում ես՝ «Արի Հայաստանին ֆրկի զորացրու»։ Հայկորաց առանց ռուսի։ Դուք հասկանում եք, ոչ թե մենք ասում ենք, մենք պարտներներ լինենք։ Մենք հարաբերություններ ունենանք տնտեսական, ռազմական եւ այլն եւ այլ։ Կի կողմանի շահ։ Մենք պետք է մտածենք Ուրեմն ոչ թե 파트նյորի մասին, մենք պետք է մտածենք ինչի մասին։ Մեր երկրի անվտանգության մասին այս 파트նյորությունը դրա համար պետք է, հա, գայունության մասին, որ սામաններում խախտ լինի։ Պետք է դրա համար նախ պետք է բանակը զինեն եւ այսօր ուրեմն այդ խնդիրները նրանք տեսնում են լուծել շատ կարճ ժամանակով, այսինքն կնրանք կերեն, նրանք թալաններ են երկիրը։ Հիմա Ռոբերտս Քոչարյանն ուզում է վերադառնալ իշխանության։ Ահա։ Ամբողջը սպատրախամի ասաց, հա, ես միջեր եթեր արել եմ այս թեմայով ամիսներ առաջ։ Հանձնենք հիմա Ռուսաստանին ու ինքը գգած բանակն է կզինի, հա, իրա իրա ռեսուրսները մեծ է։ Այսինքն հիմա այդ իրաց կողոպտածը, թալանածը պատասխանատվությունից փախնելու համար, որտեղ ռուսական чиновниքներն են, հա, շփացած ապրում են սոպու շվայցյանքով այս բոլոր հարցերի խնդիրների լուծումը նրանք տեսնում են հիմա այս կտրվածքով որոշեցին սկզբից այդ դավերը արցախում կործեցին որբիսի կանդեն 파스տորեն պաշինյանի տունը այդ դավերը արցախում կործեցին իշխանությունը չեկան ահավասիկ ասեցին պիտի ամբողջ հայաստանի տունը կանդեն որպիսի մեջ տեղը ամրացնենք։ Ահա այսօր այսքանս ելի ժողովուրդ, ես խնդրում եմ, որ դուք այս մասին մտածեք եւ միայն կհավելեմ, որ որպե՞ս արդեն ինֆորմացիա թեմինջ վերաբերվող այսօր, որ Նիսի Սուրբ Մարիամ Աստվածածածին դիգղեցին եւ բոլոր հայկական, պատկան կար ուծները, ինչպես մենք հայտնեցին, ֆրանսիական ոստիկանությունը պահպցուն է դրել, քանի որ պետական մակարդակով դիմում է ելել հայկական համայնքից, որ չեչենական 마ֆիան գարեգինը վարձել է եւ չեչենական 마ֆիան պետք է այնտեղ հարցերը լուծի, այսինքն է գեղեցական վարչությունը հանի շպրտի դուրս, եւ այ այդ իսկ պատճառով նրանք դիմել են քա կա, կապետարան դիմել են, ուրեմն կոմիսարիատ եւ ընթառաջելով հայկական համանքի եւ իգեղեցական բարճության խնդրանքին ուրեմն պահակություն են գազմակերպեր եւ ամենասոր զինվորականներ կան, որոնք այնտեղ են պահակություն անում, քանի որ մտավաղություն կա, որ չեչենները հանկարծ կհարցակվեն եւ այնտեղ կառաջացնեն ինչ որ մի խայտարակություններ։ Որեմաս իրենի ժողովուրդ։ Սա շատ լուրջագույն խնդիր է եւ բնականաբար մեր պայքարը պետք է շարունակվի ուղղակի այդ կոնտեքստի հետ որ այսօր տեղի է ունենում սա գիտեք ավելի պետք է ուժեղացնի կաթողիկոսական գահը ազատագրելու այս մեր պայքարի մեջ այս խնդիր է որ առաջ եկա ռուսաստանի այս մեջտեղ որ նրանք ելեցին որտեղ միայն ուժեղ կաթողիկոսը կկարողանա աշխանել ազգի շահեր ազգային շահը մեր պետականությունը մեր անկախությունը մեր ինքնորոյնությունը չպիտի սասանվի ոչ մի պարագայում կյանքի ոչ որևէ պարագայում դա չպիտի սասանվի <coughs> իսկանի որ գարեգին բ եւ 예զրաս ген խամաճիկներն են կրեմլի ռուսների խամաճիկներն են քանի որ իրենց քրուչոկ իվրայեն եւ այդ իրենց կգբ-ի կայ այդ ջիբիա այս 페이스 페이스 բայ այն չի բոլոր գերը ու այս բոլոր կարույցները որ կան հա իրենց անպատանգության նրանք գործակալներ են իրենց ծառայություններ են անում ստորակա ուրեմն բնականաբար նրանք պետք է այսօր հայաստաններ ծախեն արցախներ ծախեն ժողովրդինել մատնեն ուրեմն ճարչարանքների եւ մեր երկիրն էլ տանկամու մեր երկիրը մեր անկախությունը տանկամու սա Լուրջ մարտահրավեր է որ դետվել է մեզ սիրելի ժողովուրդ եւ այդ իսկ պատճառով մենք պետք է արագացնենք մեր պայքարը որպիսի հասնենք այն նպատակին ཐապտալու Գարեգին Պես Սադանայապաչտին այս գայից Թող դերը լինի Պահապան բոլորիդ շնորհքсер եւ խաղաղություն քերն մերոի եւ բրչին Ի Հիսուս Քրիստոս իղացին ձեզ եւ